Ողջույն եւ քաջալողություն իմ հայրենատեր հայրենակիցներին։ Խնդրում եմ տարածել եթերը։ Մի փոքր սպասենք եթերի տարածմանը, մի փոքր ուշ միացա, ներողություն եմ խնդրում դրա համար։ Սպասենք մի փոքր միանան մեզ մեր հայրենակիցները եւ սկսենք մեր եթերը։ Ես խնդրում եմ տարածել, մենք արդեն կարող ենք սկսել, ուրեմն նախ ես ցանկանում եմ սկզբից, եթերի սկզբից ցանկանում ցավակցել մեր զինծառայողների զոհվելու հետ կապված, գիտեք ամսի 16-ի հետ միջադեպն է, ես խորապես ցավակցում եմ մեր զոհված զինծառայողների հարազատներին, ընտանիքի անդամներին, մեր ամբողջ հայ ազգին, որովհետև եթե ոմանք կարծում են, որ պատերազմը ավարտված է, նման դեպքերը այդ ոմանց հուշում են, որ պատերազմը ավարտված չի։ Ես համբերություն եւ հուշ եւ կորով եմ մաղթում զոհված զինծառայողների ընտանիքի անդամներին, համբերություն եմ մաղթում եւ թող Աստված, որ լինի այս դեպքում մեր վերջի զոհերը լինեն։ Մի փոքր անդրադեսական բան եմ ասում, բայց դա իմ մաղթանքն է։ Դուք գիտեք, ես երբեք չեմ ասում խաղաղություն լինի, ես ասում պատերազմ պետք է լինի և պետք է լինի, բայց զոհերի առումով ասում եմ, ամեն զոհից հետո ես ասում եմ Աստված ջան, թող սա մեր վերջի զոհը լինի, մենք էլ տեղ չունենք զոհել տալ, ժողովուրդ ջան։ Ցավակցում խորապես եւ իրոք թող դա լինի, ոնց որ ես մաղթում եմ եւ ցանկանում եմ։ Մենք անգամ թող Աստծո կամը անգամ վիրավորում չունենանք։ Աստված ողորմած է։ Ես հույս ունեմ, որ դա՞ց է լինելու, հավատում եմ, որ դա՞ց լինելու։ Եթե նույնիսկ դա՞ց չլինել, մենք ասում չենք հրաժարվի, ուղղակի ասում շատ ենք խնդրում, որ մեր զինծառայողները, մեր ժամկետային կլինեն, թե կլինեն պայմանագրային, թե կլինեն կամավորական, էությամբ հայերին երբեք ոչինչ չպատահի։ Մենք մեծ գործ ենք անելու եւ անելու ենք։ Ժողովուրդ ջան, մի փոքր ես նամակներ եմ անընդհատ ստանում, իմ ուշ եթե մտնելու հետ կապված, թեթև ներկայացնում, թեթև շատ լուրջ ծրագրի վրա ենք աշխատում, համաժամանակ չի լինում, համ էլ հարցեր կա, որ նպատակը ինչի, որ դրանք հրապարակայնացվեն։ Դուք տեսաք մի փոքր առաջ իմեջի վրա ես տարածեցի Արմաշ գյուղի նախաձեռնող խմբի հայտարարությունը, կապված Արմաշ գյուղում այդ հատվածի պաշտպանական բնագիծ ստեղծելու այդ կոչին։ Մենք անձամբ հանդիպել ենք նախաձեռնող խմբին, արդեն շատ ողջունելի նախաձեռնություն է, շատ հրաշալի, հրաշալի հայեր են, հրաշալի մարդիկ են, անձամբ ներկային գտնվեն դեմ ենք բոլորովս, տերցել ենք տեղանքը, մյուսը, քանի որ շատ հարցեր կա վերաբերել ռազմական գաղտնիքին, բնականաբար չենք հրապարակայնացնի, բայց որ Արմաշ գյուղը կոնկրետ որպես օրինակ թեկուզ և պետք է անմիջապես անել այն Արմաշ գյուղի տարածքում պաշտպանական բնագիծ ստեղծել և շատ հիմնավոր պաշտպանական բնագիծ, դա անվիճարկելի խնդիր է, անվիճարկելի։ Չեմ ծավալվում շատ նպությունների մեջ, բայց թոսա լինի օրինակ։ Մենք պատրաստ ենք, դուք գիտեք, մենք ասելով ես նկատում եմ ինձ և մեզ, մեր ստորաբաժանումը, մեր գաղափարակիցները, մեր համախոհները, մենք բոլորով պատրաստ ենք աջակցելու այս նախաձեռնությանը։ Մենք արդեն սկսել ենք բանակցությունները ինժիներների։ Իմ հայրենատեր հայրենակիցն է, տեխնիկական միջամտություն է հիմա տեղի ունենում, ես չեմ կարողանում խոսալ, միատ խնդրում եմ ուղղակի
մի հատ ցուցիչ տվեք, որ ես հիմա ուղիղ եթերում եմ, որտեղ ես հիմա այս պահին ուրիշ տեխնիկական միջոց չունեմ դա ստուգելու համար։ Եթե հիմա կնի դա որևէ տեսքով, հաղորդագրության տեսքով կամ այլ տեսքով, մի հատ հասկանանք, էլի կարողանալու ենք այս լայֆը շարունակենք, թե ոչ։ Որևէ արձագանք ես չեմ տեսնում։ Արդեն սկսում եմ տեսնել, բայց խնդրում եմ մի հատ բան գրեք, խնդրում եմ նամակ գրեք, որ ես հասկանամ, ես եթերում եմ, թե ոչ, անիմաստ չլինի իմ խոսալ այսքան, որովհետև սաղ փակ է իմ օդի մոտ։ Պաստոնեն, ես եթերում եմ, շնորհակալություն Ռոմեա Սահակյան, շնորհակալություն եմ հայտնում, ուրեմն ասեմ, ժողովուրդ ջան, պենում եք ինձ ձևի նորից սկսվեց տեխնիկական նորից միջամտություններ, բայց դա հիմարություն է, որովհետև պետք է մեր պետական իշխանությունները հասկանան, մերը չէ այս պետության, որը մերն է, բայց իրենք դրա հետ կապ չունեն, հասկանան, որ սենց չի կարելի, սենց այլևս չի կարելի, անգամ եթերն են այսօր, հասկանում եք, եթերն են այսօր տեխնիկական միջոցներով փակում, ավելի մեծ ագլասկա են տալիս ամեն ինչին, եթե դուք որևէ խնդիր չունեք, եթե պրոբլեմ չունեք, եթե որևէ բան չեք արել, խնդիրը ինչու՞ է, որ դուք փակում եք եթերը, մի փակեք եթերը, թողեք եթերը ընթանա, այ եթեր փակելով, խնդրում եմ որևէ մեկը մի գրեք, խնդրում եմ դա, այ եթեր փակելով դուք արդեն ապացուցում եք, որ ամեն բառը, ամեն տարը, ամեն հնչյունը ճիշտ է, այ եթերը փակելով, երբ որ դուք ուզում եք ժողովրդից խոսքը փակել, դա նշանակում է, որ էլ քննարկելու բան չկա, դա 100% էլ, դրա համար ոչ մի ուրիշ արգումենտ պետք չի, մի արեք այդ հիմարությունը, մի փակեք եթերը, ես ընդամենը երկու բառ էի խոսած, ցավակցել էի ընդամենը զոհված մեզ ինձարարողներին, ցավակցություն էի հայտնել դեպքի հետ կապված, և սկսելու էի արդեն խոսալ, դուք արդեն սկսեցիք փակել, մի արեք դա։ Եվ երկրորդ մասը, որը վերաբերում է Արմաշ գյուղի պաշտպանական բնագծի ստեղծմանը, այո, ես անձամբ կոչ եմ անում մեր բոլոր հայրենատեր հայրենակիցներին, հետևել ես կոչին, կներեք ժողովուրդ ջան, կներեք ես ուրեմը ազատ ներողություն եմ խնդրում, ես կոչ եմ անում մեր բոլոր հայրենատեր հայրենակիցներին, միանալ ես կոչին, ցուցաբերել առանձնահատուկ նախաձեռնություն, առանձնահատուկ ասում եմ ձեզ, այդ կոչի վերջում դրված է կոնտակտային տվյալները, ոնց պետք է սրան մասնակցել, դա կլինի կենթանի ուժի տեսքով, կամավորական, դա կլինի ֆինանսի տեսքով, այլ նյութական տեսքով, դա կլինի հոգեբանական տեսքով, չգիտեմ, մենք պետք է Արմաշ գյուղով ցուցաբերենք հետևյալ մոտեցումը, Արմաշ գյուղը չի համարվում սահմանապահ, բայց դա աբսուրդ է, համարվում է սահմանամերձ գյուղ, բայց ես ասեմ, որ դա աբսուրդ է իրավական տեսանկյունից նույնիսկ, որովհետև դա երկրորդ պաշտպանական բնագիծ է, հիմա շատ բաներ չեմ կարա ծավալնեմ ռազմական գաղտնիքի հետ կապված, ես կոչ եմ անում անձամբ ես, ով ինչ ճանաչում է, ով նույնիսկ ինչ չի ճանաչում, բայց հարգում է, կոնկրետ կոչ եմ անում, անհապաղ դուրս գալ կոնտակտի, կամ այն կոնտակտով, կամ իմ հետ, նույնա, տարբերություն չկա, մենք պետք է Արմաշ գյուղի օրինակով Թուրքին, նայեք, ուղահայացով երասխավաննա, աջ հատվածով Թուրքիայի և Հայաստանի պետական սահմաննա, որի անվտանգության որևէ երաշխիք մենք չունենք արդեն իսկ, դուք նայեք մեր հասելակ օրինական եք, դուք գիտեք ես երբեք քաղաքականության մեջ չկամ,
Ես երբեք չեմ արել հակառուսական կամ հակաեվրոպական արևմտյան որևէ կոչեր, բայց փաստի մասին եմ հիմա խոսալու, որ Երասխավանի Խաչմերու կետ կրուգի վրա կա ռուսական պոստ, որը չգիտեմ ինչ կարգավիճակ ունի։ Ես լինելով սահմանապահ ծառայության, ասենց ասեմ, զինվորական, չծավալվեմ, ես առնվազն հո գիտեմ, որ սահմանապահ ուղեկալները, ջոկատները, սահմանապահ ծառայության նրբությունները, հատուկ նշանակությունը, առնվազն գոնե դրանով մասնագիտացված եմ, որտեվ շատ երկար տարիներ եւ սկսել եմ սահմանապահ ծառայությունից իմ զինվորական կարիերան, այդտեղ պետքա չներ այդ ուղեկալը, բայց կա կարգավիճակ չունի, ոչ գիտես խաղապահը, ոչ գիտես սահմանապահը, բայց ինքն դեղ ու իր ներկայությամբ խփվում ամեզի, հարց չկա, բայց ամենակարևոր բանն եմ հիմա ուզում ասեմ, երևի պատմության մեջ էսի հատուկ է դեպքա ու հիմա այդ հատուկ է դեպքնա, որ Ռուսաստանի Դաշնության դեսպանը այցելելա Արտաշատի սահմանապահ ջոկատի Երասխավանի ուղեկալ, սա շատ լուրջ այցը, ասեմ ժողովուրդ ջան, շատ լուրջ այցը սա, որովհետև եթե հանկարծ ընդ էլ չծանծանվի Ռուսաստանի դրոշը, մենք Աղվաստանից բետար օրինակ ենք ունենալու, ես ձեզ պարզ ասում եմ, սա ինձ դուր չի գալի որպես իրականություն, բայց սա իրականություն է, այլևս, ես որպես ազգայնական, այսօր մենակ ինձ մեր պետության իշխանությունները չեն ճնշում, այլ նաև այն պետությունները, ովքեր ուզում են ստեղ իրանց խնդիրները նեզ դնեն, որ արմատական լինի, բայց մեր շահերն էլ ինչ որ իրանց պետք է ոտնահարեն, բայց իրանցը լինի, ես ձեզ ասում եմ, ռուսական սահմանապահ զորքերը եւ ռուսական զորքը այսօր մեզ աջակից են, այո, ես նաեւ ազգայնական եմ, բայց ես չեմ խորանում ուրիշ մեծ հարցերի մեջ, ես իրականության հետ եմ հաշվի նստում, շատ վատ է որ ես իրականություն ունենք, բայց փաստ է, արեք մեզ հիմարի տեղ չդնենք, արեք մեզ հիմարի տեղ չդնենք, այսօր Ռուսաստանի Դաշնության դեսպանը գտնվում է այն հատվածում, որտեղ մենք արդեն զոհեր ունենք մի քանի օր, սա շատ լուրջ մարտահրավեր է, եւ իմ կոչը այն է, որ մենք հիմա պետք է Արմաշ գյուղում, կոնկրետ Արմաշից եմ սկսում, քանի որ իմ ստորաբաժանումները, իմ ղեկավար ստորաբաժանումները մարտական ամենածանր խնդիրներ կատարած ստորաբաժանման այսօր մարտական խնդիր անգամ չեն դնում, չեն ուզում լսեն, իմ հայրենատեր հայրենակիցներ, եթե հիմա դուք տեսնում եք ես իմ ուղիղ եթերը, մի հատ ուղղակի բան ուղարկեք, որ ես հասկանամ, անընդհատ կրում են իմ եթերը, մի հատ նշան ուղարկեք, որ ես հասկանամ ուղիղ եթերը դիտարկվում է, սպասենք մի փոքր, հասկանանք, ինչո՞ նշան, որ ուղիղ եթերը դիտարկվում է, ժողովուրդ ջան, նորից դիմում իմ հատուկ ծառայություններին, մի գժվեցրեք, կմտնեմ ցանկացած լրատվամիջոցի հիմա, հացազրույց կտամ, մի գժվեցրեք, թողեք հանգիստ եթերը, թե մի արեք, պարոն Աբազյան, անձամ ձեզ եմ դիմում, մի հատ հրահան տվեք, չջղայնացնեն, դո ձայնագրություն կանեմ, պկցեմ YouTube, ինչ է կանելու, ես ինչ վերաբերմունքը, ես ինչ պահվասկա։